2023 նոյեմբերի 20-ին գիտմիջ եւ այս տարվա հունվարի 20-ը Սևանա լճումսի Գիվորսի արգելքի ընթացքում արգրավել է մոտ 2.5 տոննա ապօրինի որսված ձուկ։ Խստացված վերահսկողության արդյունքում արգրաված ձկան եւ ձկնորսական գործիքների քանակը աննախադեպ է եղել։ Հսկիչ կետեր են սահմանվել ճանապարհների վրա, շրջանցող ճանապարհների վրա, անտառային տարածքներից դուրս եկող ճանապարհների վրա արգրավել են մեծ քանակությամբ ձկնորսական ցանցեր։ Ձուկ, թարմ ձուկ, նավակներ են արգրավել։ Մոտ 2 ամսում ընդհանուր արմամբ արգրավել են 2433 կիլոգրամ սիկ, 227 ձկնորսական ցանց, 23 խեցգետնավորսիչ եւ 3 լողամիջոց։ Լճի արապնի հատվածից ապամոնտաժվել եւ հեռացվել են ժամանակավոր կացարանները։ Կենթանական աշխարհին պատճառված վնասը կազմել է ավելի քան 12 միլիոն դրամ։ Հարուցվել է 5 քրական գործ, արգրաված սիկ ձկնատեսակը բարեգործական նպատակներով հատկացվել է սոցիալական խնամքի կենտրոններին, տուն ինտերնատներին, մանկատներին։ Ձկնագողության դեմ համատեղ պայքարել են շրջակա միջավայրի նախարարության, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի, Սևան ազգային պարկի համայնքապետարանի աշխատակիցներն ու այս տարի առաջին անգամ Սևանա լճի ջրային պարեկները։ Խստացված միջոցառումները հանդիպել են ձկնագողերի դիմադրությանը, նույնիսկ վերածվել ծովամարտի։ Սևանա լճումսի Գիվորսի արգելքի եւ խստացված միջոցառումների նպատակն է ապահովել ձկների բնական վերարտադրությունը։ Ձկնկիթով ձկները մայրական ամբողջ կազմը վտարներ ձևավորելով մոտենում է ափամերձ գոտուն եւ ձկնկիթ է թողնում։ Այդ պրոցեսի արդյունքում լինում են ձկները շատ ավելի հեշտ բռնվող, խոցելի եւ ամբողջ մայրական կազմն է դուրս գալիս լճից։ Ձկնկիթով հանդերձ ստացվում է, որ հետագա սերունդ տալու հնարավորությունը, բացի այդ սերունդները, մենք դուրս ենք անում լճից, հնարավորություն չընձեռելով ձկանը իր բնականոն վերարտադրությունը կազմակերպել։ Պատասխանատու գերատեսչությունից զգուշացնում են, լճում Սիգի Վորսը շարունակում է արգելված մնալ նաև հունվարի 20-ից հետո։ Ավարտվել են միայն վերահսկողական խիստ միջոցառումները, որը կթույլատրվի վաղ գարնանից, արդյունագործական որսի չափականակները հաստատելուց հետո համապատասխան թույլատվական պայմանագրի արկայությամբ։ Առանցքային կարևոր է ձվադրող վտարի պահպանությունը, որի հատվածում էլ իրականացվում են համատեղված միջոցառումներ, սակայն դա չի նշանակում, որ արգելքը ավարտված է։ Արգելքը շարունակվում է մինչև այն պահը, երբ թույլտվությունը տրվում է արդյունագործական որսի համար լճում։ Վերջին տարիներին մեծածավալ եւ ապօրինի ձկնորսության հետևանքով ձկան պաշարները լճում նվազել են։ 2021 թվականին լճում ձկան պաշարները գնահատվել են 5300 տոննա, 2022 թվականին 4700, 2023-ին 3950 տոննա։ Նախորդ տարի մոտ 450 ձկնորսի է թույլատրվել Սևանա լճում ձուկ որսալ։ Այս տարի մինչև սեպտեմբերի 1-ը կթույլատրվի որսալ 257 տոննա ձուկ։ Վրյուր Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։